Ողջույն սիրելիներս, ինչպես եք, ես լավ եմ, և մինչև անցնելը բուն թեմային, հավանաբար արդեն վերնագրից կարդացել եք, ուզում եմ ասել, որ ես այսօր մենակ չեմ, ինձ հետ եմ բերել մի հետաքրքիր գիրք, որը հանդիսանում է մեր հայերիս ծննդականը, ներկայացնեմ ձեզ գիրքը, հավանաբար բոլորիդ մի մասի տներում այն կլինի, եթե չճանաչեցիք, ուրեմն ասեմ, որ գիրքը դա սասնածռեր կամ ջոչած տուն էպոսն է, այն իրականություն է, ոչ թե էպոս, մեզ այն հրամցրել են որպես էպոս, որպիսի մեր մեջ լինի խառնաշփոթություն, այն կազմում է արարչագրի մաս, քանի որ արարչագիր ինքը 9 գրքից է բաղկացած, սասնածռերը, ջոչած տունը համարվում է առաջին գլուխը։ Ուզում եմ ասել, որ արարչագիրը լույս աշխարհ է բերում, այսպես ասած, դա նրա աշխատությունն է, նրա չարչարանքների հավաքագրման արդյունքն է, մի մարդու, ով աստվածաբան է, ով հեքիաթասաց է և թաքնագետ, նրա անունն է Հայկ Կիրակոսյան, Հայկ Կիրակոսյանին ես հետևում էի Facebook-ում, ցավոք սրտի ես հիմա արդեն էլ այնտեղ շատ չեմ լինում, այդ հարթակում, որովհետև այնտեղ գիտեք, այսօր գնում է լրատվական պատերազմ, այդ սուտ, այդ ամեն ինձ խանգարում է և ես չեմ լսում, դրա համար էլ ցավոք Հայկին չեմ հետևում Facebook-ում, բայց երբ հարկ է լինում են տեղից որևէ ինֆորմացիա վերցնելու Հայկից, ես անպայման մտնում եմ, հետաքրքիր թեմաները նրա ուսումնասիրում եմ, մի մասն էլ այսօր կփորձեմ ներկայացնել ձեզ։ Հնարավոր է, որ այս տիպի հաղորդումները կամ տեսանյութերը, երևի տեսանյութ ասեմ, շատերի համար հետաքրքիր չլինի, մի մասը կգա կմտնի կանցնի, կտեսնի իրեն հետաքրքիր թեմաչի, չկա այստեղ խոհարարություն, չկա այստեղ ներկայացնել, չգիտեմ, շատ բաներ, կթողնի կգնա, իսկ այն մի, այսպես ասած, հատվածը հայի, այն տեսակը հայի, որը իրեն մաս է համարում այս գործին, հայի համախմբմանը և ուզում է դառնալ բրունցք և գիտի, որ ամեն մեկի ներկայությունը մեծացնելու է այն բրունցքը և այն լինելու է հենց այն մեկ մի զարկը, որը աստվածային է, որը մեզ տրված այդ զորությունը ի վերուստ Աստծո սիրելիներս։ Նախքան սկսել է թեման, այսօր նախ ասեմ, որ ուզում եմ խոսել հայի մեկ զարկի մասին, և եթե ձեր տանն ունեք տղաներ, որոնք պատրաստվում են մեկնել հայրենիքը պաշտպանելու, ուզում եմ, որ նրանք էլ լսեն այս թեման, որովհետև այն բարձրացնում է իսկապես հայի երագույն ոգեղենությունը, հայի մտածելակերպը, փոխում է քո հոգեբանությունը, դու վերադառնում ես արմատներիդ և վերադարձնում ես քո ուժը։ Ուրեմն, սասնածռեր էպոսը, այն հիմնականում համարվում է ջոչած տուն, գրել են տարբեր հեղինակներ, հավաքագրել են, մշակել են և եղել են տարբեր պատմողներ, գիտեք, որ պատմողները բերան-բերան, մենք ենք ասում, չէ, բերան-բերան հասնում է այս դար և էլի հասնելու է շատ այլ դարեր սիրելիներս։ Առաջին պատմությունը, որ պատմվել է մի ծերուն ու կողմից և հավաքագրել էր այդ պատմությունը Գարեգին Սրվանդծյանցը, որը ևս հոգևորական էր, սկսվում էր շատ հետաքրքիր, ասում եմ, հիմա ես այս տողերը կարդամ, դուք ընդամենը սկիզբն եմ կարդում, երկու նախադասություն,
Ահա, այսպես էր սկսում պատմությունը։ Սկիզբն էր կրապաշտ խալիֆան, մեկ էլ հայոց խաչապաշտ Գագիկ թագավորի։ Ջոջած տան մեջ մենք շատ կտեսնենք խաչի հետ կապված հատվածներ։ Ես արդեն ասել էի, որ մենք ի վերուստ գիտեինք Քրիստոս Էմանուելի Գալստյան մասին, և թե որտեղից էր մեզ հայտնի խաչը, որտեղից մենք գիտեինք, արդեն պարզ է, դա մեզ տրված էր Աստուծո սիրելիներս, և պետք է ասեմ, որ մոգերը, այն երեք մոգերը, որոնք հետագայում Աստվածաշնչի մեջ հրեաները փոխեցին և դարձրեցին երեք թագավորներ, նրանք մոգեր էին, նրանք եկան Քրիստոսին ընդառաջ, Աստղին ընդառաջ, Քրիստոսին բերեցին ընծա, և այդ ընծաներից մեկը ինչն էր? Խաչը, խաչի նշանը, սիրելիներս, մոգերը եկան Քրիստոսին բերեցին ընծաներ, և հետ գնացին իրենց հայրենիք մոգ, որտեղից որ իրենք եկել են, իսկ մոգքը դուք գիտեք Արևմտյան Հայաստանի մաս է կազմում։ Եվ թերևս մենք միակ ազգն ենք, բացառապես միակ ազգն ենք, որ ունենք արմենոիդ գանգ, ես այդ մասին արդեն ասել եմ, որի վրա կա խաչի նշան, այսինքն խաչը ի վերուստ Աստծուց տրված է եղել մեզ հայերիս։ Այստեղ դուք շատ հետաքրքիր գրքում բացահայտումներ կանեք ձեզ համար, ես կխոսեմ և դրա մասին, և կխոսեմ հայի զորավոր մեկ զարկի և մեկ ուժի մասին։ Ինչպես հայտնի է հին ժամանակներից, արդեն գիտենք, որ ջոջած տունը, սասնատունը, դա անիշելի ժամանակներից է եղել, մինչև հայկը, մինչև բելը, որովհետև նրանք ջրհեղեղից հետո էին արդեն հայտ եկել, իսկ սասնատունը, ջոջածտունը եղել է մինչ այդ։ Հետաքրքիրն այն է, որ մենք հայերս երբեք չենք անցել որևէ մեկի թրի տակով, սիրելիներս։ Հիշում եք, մինչև Դավթի լույս աշխարհ գալը, նախ մենք սերունդ ենք տալիս Մսրա Մելիքին, Մսրի տանը, արաբներին, մենք կյանք ենք տալիս, ինչպես է դա տեղի ունենում, դուք հիշում եք, որ Մսրա Մելիքը, Մսրի թագավորը, խալիֆը, երբ մեռնում է, կանչում է իր կնոջի Իսմիլ Խաթունին և ասում է, որ դու պետք է զավակ ունենաս, իրենք զավակ չեն ունենում, և ասում է, որ մեր տոհմը կանք կառնի, և դու պետք է զավակ ունենաս նի միայն Սասունից կանչելով մեծ մհերին, քնելով նրա հետ և զավակ ծնելով։ Այսպես էլ անում է Իսմիլ Խաթունը, և այստեղ շատ հետաքրքիր, ուրեմն մի դրվագ եմ ես պահել, հիմա բացեմ, դա ներկայացնելու ձեզ, ահա, հիմա տեսեք ինչ հետաքրքիր բան է այստեղ տեղի ունենում, սա ևս վկայում է այն մասին, որ Աստվածաշունչը վերցված է մեր արարչագրից, իդեպ արարչագիրը գարնանը արդեն լույս աշխարհ կգա։ Տեսեք ինչ հետաքրքիր է, ասում եմ, մի ռոպե, ես հիմա ուզում եմ այդ հատվածը գտնեմ, որպեսզի ամբողջությամբ ձեզ համար չընթերցեմ, և ահա, Իսմիլ Խաթուն դարձավ ասաց, մհեր, ես քեզ իմ գոտիկ լաչակ ուղարկեր եմ, կանչեր եմ, դու ինձ մոտ պարկես, էդ օր համար եմ կանչե, էտա չելած բան է, ասաց մհեր, ինչպես կարնամ ես քո գողենք մտնի, դու անորեն ես, ես խաչապաշտ։ Եվ տեսնում եք ինչքան հետաքրքիր ուրեմն բացահայտումներ կան, ուրեմ այս գիրքը առհասարակ ջոջածտուն իրենից ներկայացնում է մեծ թաքնագիտական տեղեկատվական, ինչ ասեմ,
գիրք ասեմ, տեղեկատվական կենտրոն ասեմ, չգիտեմ նույնիսկ ինչ ասել, բայց այստեղ ամեն բան իսկապես թաքնագրված է, ինչպես որ Աստվածաշունչն է կոդավորված, որը չի թույլատրվում բացել, որովհետև այնտեղ մեր մասին շատ բաներ կան, ինչպես գիտեք, հրեաները 7 անգամ գրել ջնջել են եւ վերացրել այնտեղից մեր անունն իսպառ։ Սա այսպես, սիրելիներս, հիմա եւ գիտենք նաեւ, որ այն ժամանակ Մսրից գալիս էին հարկահավաքներ, եւ մեր ժողովուրդը միշտ եղել է շատ ճնշված վիճակում, որովհետեւ չի ունեցել զորավոր մեկը, դա մեծ մհերն էր, նախ Սանասարն ու Բաղդասարն էին, հետո մեծ մհերն էր, բայց իր ամենամեծ մոգական ուժը հայրենիքի համար ընծա Դավիթն էր։ Եվ ինչն է հետաքրքիր, այստեղ մինչև Դավթի պատերազմ գնալը, ես ուզում եմ ևս մի փաստ բացահայտել կապը արարչագրի և Աստվածաշնչի, իսկ սա ասեմ, այս գիրքը անհիշելի ժամանակներից է, այն շատ հեռավոր պատմություն ունի, քան Աստվածաշունչը։ Ահա, և տեսեք, այստեղ ինչ հետաքրքիր դրվագի, ուրեմն երբ Դավիթը պատրաստվում է գնալ Մսրամելիքի դեմ պատերազմելու, հա, նա իր քերի Թորոսից պահանջում է, ասում է, տուր իմ հոր, ես գնում եմ պատերազմ, ինձ պետք է ձի, զենքեր, հա, և ստիպված հորեղպայրը բացահայտում է այն թաքնված, ինչը որ ինքը տարիներով թաքցրել էր Դավթից, Քուրկիկ Ջալալին, Թուրկեցակին, և երբ ուրեմն բերում է քերի Թորոսը, երբ բերում է ուրեմն հորեղպայրն է տալիս, հորեղպայրը երբ բերում է ուրեմն այս ամենը տալիս է Դավթին, տեսեք ինչ է ասում էստեղ, թամք բերեցեք Հովան, իր մի դվե ասած, ինչ մհեր այդ թամք գտներ ձիուն, ինչ թանկ կքեր, երբ ասում է նստում էին նրա վրա, ձին կքում էր, ձիու առաջի երկու ոտ գետնունց կկտրեր, ասաց, թե Դավիթ ձիու ոտ վերուց թող էր թա կռիվ, եթե նստի և ձիու ոտքերը բարձրանա, թող գնա կռիվ, թե որ չվերուց, չի կարնա էր թա, Դավիթ թամ դրեց ձիու քամակին ու թանկ, որ կքեց, ձիու չորս ոտն էլ գետնուց կտրեց, ասաց հորեղպայր, տուր ինձ մհերի խաչ պատերազմին, խաչ պատարազին, հիշում եք, հորեղպայրն ասաց, ես չեմ կարնատա, թե արժան ես, կգա քո թևին, թե արժան չես, չի գա քո թևին, էտեղ Աստծու հրամանով խաչ պատարազին իջավ վերաջ թևին, Դավիթ լավ հորձին հեծավ, իր հոջջոջ սազ էտու զարկել, փչեց իր հոր փղլորի փող, անգամ մի իր դռան առաջ գնաց եկավ, սասուն ողջ ժողողվավ էտեղ։ Սա ևս մի փաստ, որ մենք եղել ենք խաչապաշտներ անհիշելի ժամանակներից, այսինքն դա մեզ տրված է եղել Աստծուց, և ամեն անգամ պատերազմ գնալուց և ամեն անգամ երթման փոխարեն ինչ էինք ասում մենք, հացն ու գինին, Տեր կենթանին, որը վկայում է Քրիստոսի մարմնի արյան և նրա կենթանի լինելու, մեր մեջ լինելու մասին, սիրելիներս, սա ասվել է անհիշելի ժամանակներից, այնպես որ շատ շուտով, երբ մեր գիրքը լույս աշխարհ կգա, մեր արարչագիրը, մենք կգնանք դեպի իրականություն, այն իրականությունը, որից զրկել և կտրել էին մեզ, և այս խառնաշփոթը, որ հիմա տեղի է ունենում մեր երկրում, այս ամենը շատ շուտով կունենա իր ավարտը։ Ահա, և ուրեմն այնտեղ մի հետաքրքիր
Այստեղ երբ ուրեմն Դավիթը գալիս է արդեն Մսրամելիքի դեմ պատերազմելու, գալիս է կռվելու, գիտեք, Մսրամելիքը բավականին ուժեղ է լինում եւ իրեն եղբայրներ պայրներ են լինում, նույն հորից են, տարբեր մայրերից են լինում։ Դավիթը արմաղանի եւ մեծ մհերի որդին է լինում, իսկ Մսրամելիքը լինում է մեծ մհերի եւ Իսմիլխաթունի որդին։ Եվ քանի որ Դավիթը փոքր ժամանակ չէր կշտանում, իսկ Սասունը այդքան էլ հարուստ երկիր չէր, Մսրից հարկահավաքները գալիս տանում էին ինչ որ ունեին, Սասունցիները որոշում են, որ ուղարկեն Իսմիլխաթունի մոտ, որպեսզի Դավիթը այնտեղ կերակրվի, բայց ինչպես տեսնում եք, դարերի խորքից եկող նույնիսկ այս խրատը, որ պետք չէ փոխել, սիրելիներս, ոնց ասեմ, որ վիրավորական պարզապես չլինի, վիրավորելու համար նորից չեմ ասում, որ մենք մերը չպետք է փոխենք, այսինքն մեր գենը փոխել չի թույլատրվում, որովհետև այստեղ, երբ մայրը Իսմիլխաթունը Դավթին ինչ է ասում, ասում է, արի ամուսնացի, ես այստեղ էջ եմ պահել, ուզում եմ հասկանամ ինչի համար եմ դա պահել, որպեսզի ձեզ գուցե շատ կարևոր էր։ Լավ, այսպես կասեմ, հա, ուրեմն տես, այստեղ ուրեմն արմաղանն ինչ է ասում, արմաղանը չէ, Իսմիլխաթունն ինչ է ասում, ասում է, արի ենոր կնիկ արդու, ասում է, արի Մսրամելիքի կնոջը ար, Մսրա թագավորություն մնա քեզի, Սասուն զաթո քոնն է, Դավիթ ասաց, ես մորե որ ծնվեր եմ, անարատ եմ, ես իմ հալալ լեշ, հարամ լեշերու չեմ խառնի։ Այսինքն, նա իր խաչապաշտությունը չէր կարող խառնել արդեն այլահավատների հետ, նրանք կրապաշտ էին, հասկացաք, նրանք պաշտում էին կուրքերի, իսկ մենք կուրքեր չունենք, մերը աստվածներն էին իրական, եւ այն աստվածներ, որին մենք տալիս էին երթում, հացն ու գինին, Տեր կենթանին։ Ահա, եւ ուրեմն Մսրամելիքը առաջարկում է Դավթին, ասում է, ինչպես կռվենք, ոնց կուզես կռվենք, ասում է, Դավիթն ասում է, ոնց քո սիրտը կուզի, եւ որոշում են, որ հերթով 3 դարբ տալու է, այսինքն 3 զարկը տալու է Մսրամելիքը, եւ 3 դարբը տալու է Դավիթը, եւ Մսրամելիքն ասում է, ով է առաջինը տալու, ասում է, դու մեծն ես, դու էլ տուր այդ 3 դարբը, եւ 3 անգամ, երբ որ Մելիքը զարկում է Դավթին, ամեն անգամ ասում է, հը, Դավիթ դեռ ողջ ես, հողեիր հող դարձար, Դավիթն ասում է, Մելիք, ես դեռ կամ, եւ Մելիքը ապշում է, ամեն անգամ նրա սրտում ահ է առաջանում, եւ արդեն հերթը գալիս է Դավթին, Դավիթ գնում հաստում է Սասուն, գալիս է, որպեսի դարբը տա, այստեղ մայրը, Իսմիլխաթունը դուրս է գալիս Դավթի դեմ, ծնկում, ասում է, Դավիթ, ես քեզ կաթ եմ տվել, ասում է, հա, ես մի զարկն ինձ բաշխե, եւ քանի որ մենք մեզ մոտ, հայերիս մոտ մոր պաշտամունքը շատ միշտ վեհ եւ բարձր դիրքերում է եղել, Դավիթը զիջում է իր մեկ զարկը մորը, եւ դա էլ ցույց է տալիս, որ եթե այդ մայրը քո մայրը չէ, որքան էլ որ քեզ կերակրել է, միևնույն է, նա քեզ համար չի կանգնելու, նա կանգնելու է միայն իրենից ծնված զավակի կողքին, որովհետեւ երբ Մելիքը 3 անգամ զարկ է տալիս Դավթին, մայրը ոչ մի անգամ դուրս չի գալիս Մելիքի դեմ, որքան էլ որ նա կերակրել էր Դավիթին։ Եվ երկրորդ անգամ արդեն քույրն է, ուրեմն գալիս, խնդրում է Դավթին, որ ես քեզ քուրություն եմ արել, ես քո հետ խաղացել եմ, եւ այլն, եւ այլն, Դավիթը ես մի զարկն էլ է բաշխում, բաշխում է քրոջը եւ չի զարկում, եւ ըհը, հիմա կարդամ ուրեմն վերջը, այն թեման, որի մասին ես սկսել էի, իսկ ուղեկ, որ շեղվեցի արդեն, բայց այդպես է, սիրելիներս, մեկը մյուսի հետ կապակցված է, եւ ես տարանջատել դժվարանում եմ։
Հիմա Հա, եւ ուրեմն Դավիթը, ուզում եմ այդ տողերը ես ձեզ համար կարդամ, եթե գտնեմ կարդամ. Ահա, կտ ուրեմն տեսեք, ուրեմն Դավիթը նստում է ձին, աղջիկներն էլան շավար քաշեցին, փողեր փչեցին, թմբուկներ զարկին, էլան խաղ կանեն, ապա Դավիթ գիդի, էդա ինձի համար կանեն ասաց, կուզեն ինձի շշկրցնեն, մտածում է, որ այդ խաղերը, այդ երգերն անում են, որ իրեն շփոթեցնեն, կանչեց ասաց, «Յա Մարութա բարձրիկ աստվածածին, յախաչ պատարազին, ինչ վեր իմ աջ թևին», կանչեց, զարկեց թուրկեցակին, կտրեց 40 ջաղացի քար, կտրեց 40 գոմշու կաշին, կտրեց հրեշ մսրա մելքին, կտրեց ճակտից ոտքերուց դուրս ելավ, ու 7 գազ էլ մտավ գետին, գնաց հասավ սև ջուր, թե հրեշտակ իր թև չառներ առջև, սև ջուր տելներ աշխարհք առներ, մսրա մելիք կանչեց ասաց, «Դավիթ, ես էստեղ եմ, մեկ էլ զարկի»։ Դավիթ ասաց, «Մսրա մելիք, քեզի թափ տուր»։ Մսրա մելիք զինք թափ է տուր, մեկը տոր եկավ էստեղ, մեկն էլ ենտեղ, Մսրա մելիք խատավ։ Այսինքն, Դավթին պետք չէր գալ 3 անգամ զարկել, նրան 1 զարկն էլ բավական էր, որպիսի նա 2 կես աներ այդ հսկային սիրելիներս։ Եվ սա միակը չէ, այսինքն սկիզբը դրվեց 1 զարկի Դավթից, և այն շարունակվեց արդեն հայկի մեջ, իսկ այս զորությունները մեզ տրված է Աստուծո սիրելիներս, տրված է մեզ արարչից, մի բան, որ գիտեն մեր թշնամիները, գիտեն մեր զորության ուժը, ցավոք այդ ամենը նրանք մեզանից շատ գրագետ ձևով, կրոնի միջոցով փակեցին ուղին դեպի գիտելիքներ, դեպի մեր զորավոր և աստվածազոր տեսակը։ Եվ ուրեմն այստեղ ունեմ նաև էլի մի հետաքրքիր գիրք, սա Անդրանիկ Ղուկասյանի գիրքն է, այստեղ խորենացու արդեն պատմություններն են, առասպելները, որոնց մենք ասում ենք առասպել, և հիմա ես ձեզ համար կկարդամ, թե ինչ է ասել խորենացին, իդեպ եթե Սասնա տունը ջոչած տունը և դա Սասունցի Դավիթ էպոսը համարվում է մեր ծննդականը, ապա խորենացու գիրքը, առասպելները համարվում է մեր անձնագիրը, սիրելիներս։ Ահա թե ինչ է ասում խորենացին։ Առասպելք, որ ըստ ճշմարտություն իրած, այլաբանաբար լիմքյանս ունին թակուցյալ, այլաբանություններ, որոնք ճշմարտություն են, իրենց մեջ կկրելով իրական թաքնագիտությունները, այսինքն այս ամենը, սիրելիներս, մեզ տրված էր եղել հեքիաթի ձևով, իսկ ասեմ, որ հեքիաթները ևս իրականություններ են, հեքիաթները երբեք պարզապես հեքիաթներ չեն, դրանք ևս մեզ ինֆորմացիաներ են վերևից, որոնք լսել են հատուկ մարդիկ։ Տեսեք, մեզանից յուրաքանչյուրը չէ, որ կարող է նստել ու գրել, և այն էլ այնպիսի բաներ գնել իմաստուն, հեքիաթներում այնպիսի հարցադրումներ կան, որոնց պատասխանների համար դու պետք է ունենաս մոգական գիտելիք կամ տաղանդ, որպիսի այդ հարցին դու պատասխանես։ Եվ այդ ինչպես է ստացվել, որ 10-ին էր տրված, 20-ին էր տրված, իսկ միլիոնավորներին դա տրված չէր։ Այո, այդ մարդիկ ունեին ունակություններ լսելու, գրելու այն, ինչ իրենց վերևից թելադրվում էր։ Եվ ուրեմն այստեղ մեր խորենացու գրքում, գիտեք, արդեն մեր նախահոր ջրհեղեղից հետո, հայկի
մեկ զարկի մասին, ինչպես նա նետի մեկ զարկով ուրեմն ճաղջախում է բելին, ուրեմն կան մարդիկ, ովքեր համարում են հայերին տիտաններ. Սիրելիներս, մենք տիտաններ չենք, տիտաներ բելը, բաբելացի բելը, մենք ջոչեր ենք, մենք հսկաների տնից ենք, մենք երբեք չենք կարող տիտաններ լինենք, որովհետև մենք ջախջախել ենք տիտաններին, տիտաններն այլևս չկան, բայց կան ջոչերի շարունակողները, այսօրվա ներկայիս հայերը, մենք բոլորս ձեզ հետ սիրելիներս. Եվ էլի շատ-շատ տեղերում կհանդիպեք հայի մեկ զարկի մասին, ինչպես գիտեք հազարան բլբուլ հեքիաթը, որտեղ տղան գնում է դևից աղջկան ազատելու, երբ դևն աղջկան տանում աշտարակի վերևում պահում է, և այնտեղ դևը նրան առաջարկում է գործարք, ինչ է ասում թագավորի տղան, Արեգը ասում է, իմս մեկն է, ես իմ մորից մեկ անգամ եմ ծնվել, և իմ զարկը մեկն է, ու մեկն էլ կմնա։ Սիրելիներս, ինչու համար ես այսօր բերեցի այս թեման ձեզ։ Այսօր սահմանին կանգնած մեր տղաները մի մասը իր մեջ կրում է այդ ոգեղենությունը, մի մասը չի կրում, որովհետև կա վախ կյանքի և մահվան միջև, սա բերանով ասելու չէ, սա զգալ է պետք, որովհետև մի միայն սահմանում կանգնած մեր տղաներն իրենց կաշվի վրա զգալով կարող են ասել, թե իրենք ինչ ապրումներ են ունենում, խոսքս դիմում եմ բոլոր հայ զինվորներին, բոլոր հայ տղաներին, ովքեր պատրաստվում են իրենց պարտքը տալ հայրենիքին, հիշեք, ով եք դուք, հիշեք, որ հայը երբեք գերի չի ընկնում, հայը միշտ գերի է վերցնում, հիշեք, որ մենք ունենք ընդամենը մի զարկ, և այդ զարկն Աստծուց է, հիշեք, որ ձեր կողքին է Աստված, այն կենդանի Տերը, որը ապրում է մեր մեջ, մեր հոգիներում և մեր շուրջ, չկորցնեք ձեր ոգեղենությունը, սիրելիներս, չկորցնեք, պահեք այն, և միշտ հիշեք, ով եք դուք, ով ենք մենք, մենք հայ ենք, մենք տեսակ ենք, անկրկնելի, մենք տեսակ ենք Աստծո, որը միշտ մեզ հետ է մեր կողքին, և մենք այդ մասին իմացել ենք մեր արարման օրվանից, սիրելիներս։ Ահա, այս մոգական մեկ զարկի մասին էր, որ ես այսօր ուզում էի ձեզ հետ կիսվել, այսպիսի թեմաներ, եթե ձեզ հետաքրքրում է, ես կարող եմ էլի առաջ քաշել, առաջարկեք, տվեք հարցեր, ես շնորհակալ եմ բոլորիցդ, ալիքը մեծանում եմ, մենք համարյա հասել ենք 600-ի, ասեմ, որ ես արդեն 2 տարի ունեմ այս գործունեությունը YouTube-յան հարթակում, բայց իմ հետևորդների քանակը շատ քիչ էր, ընդամենը 62, ես երբեք չեմ գովազդել իմ ալիքը, երբեք ինձ ոչ ոք չի գովազդել, երբեք ինձ, ես նույնիսկ իմ հարազատներին էի հորդորում մտնել, նրանք չէին մտնում, գուցե իրենց էլ հետաքրքիր չի, չեմ կարող ասել, կամ ժամանակ չունեին, և հանկարծ մեկ ամիս առաջ, չգիտեմ ինչպես, իմ ալիքը հավաքեց թափ, հավաքեց ուժ, գուցե ես հասկացա, թե ինչի մասին պետք է խոսեմ, որովհետև ամեն դեպքում ես էլի եմ ասում, մարդն առանց տիեզերքի չի կարող գալ մի որոշակի գիտակցության և անել այն, ինչ իրեն տրված է։ Մի քանի օր առաջ ինձ հետաքրքիր միտք եկավ կապված տիեզերքի հետ, ես մտածում էի, որ հանկարծ մարդիկ չմտածեն, որ քանի որ եկեղեցի միշտ հերքել է տիեզերքը, ասում է, որ հին ժամանակներում, երբ ես փոքր է, հին ժամանակներում չէ, երբ ես փոքր է, ինձ միշտ ասում է, որ Աստված կապ չունի տիեզերքի հետ և կապ չունի մոլորակների հետ, բայց ինձ հետաքրքիր միտք եկավ, ասում է, մինչև տուն չմտնես, չես կարող ճանաչել տիրոջը, իսկապես տիեզերքն առաջի տունն է, նախ մենք պետք է մտնենք նրա տուն, ճանաչենք նրան, որպեսզի կարողանանք ընկալել
ընկալել տան տիրոջը սիրելիներս, ճիշտ այն ձևով, որ ինչպես որ ընկալել են մեր նախնիները դեռևս հեթանոսության ժամանակ։ Ահա այսքանն էի ուզում ձեզ փոխանցել, շնորհակալ եմ բոլորիցդ, որ միանում եք ինձ, ձեր հիանալի կոմենտների համար, սիրելիներս, իհարկե կան մարդիկ, որոնք գալիս են, իրենց դժգոհությունն են արտահայտում, ասեմ, որ այդպիսի մարդիկ դեռ ունեն լցվելու տեղ, այսինքն դեռ չեն դատարկվել, նրանք պետք է դատարկվեն, որպեսզի կարողանան լցվել այն բարությամբ, որը կա բոլորիդ մեջ։ Բոլորիդ մեջ, ես էլ եմ ասում, հավաքվել են այս ալիքում այն մարդիկ, ովքեր պատրաստ են իրենց ուժը ներդնել, այսինքն համախմբվել, դառնալ մի մեծ բռունցք և մեր վերջին ու իրական զարկը տանք զորեղ Հայաստան ունենալու համար, սիրելիներս։ Այսօր այսքանը, սիրում եմ բոլորիդ անչափ, թող Աստծո զորությունը ձեզանից անպակաս լինի, թող Աստված վահան լինի բոլորիդ, թող Աստված օրհնի բոլորիդ, սիրելիներս, չմոռանաք ձեր տեսակը, չմոռանաք ով ենք մենք և ինչի համար ենք եկել այս երկիր։ Մնացեք Աստծով, ձեզ հետ էր Սեդան, սիրով։